Ներ դպրոցական արձակուրդներին ընթերցասեր երեխաների համար Նյումեք հրատարակչությունը հրատարակել է մի շատ հետաքրքիր գիրք։ Գիրքը համաշխարհային բեսթսելլեր է, արդեն թարգմանվել է 46 լեզուներով։ Նյումեգը ներկայացնում է Անաբել Ստեդմանի «Սկանդալն ու մի եղջյուրի գողը» եռահատոր պատմության առաջին մասը։ Առաջարկում եմ այս պահին դիտել գրքի տրեյլերը, որը իհարկե գովազդից անմիջապես հետո է։ Կատաղի, կախարդական, հզոր ու հերոսական թռիչք դեպի մոգական կղզի։ Առասպելական պատմություն, Սկանդալի ու վայրի մի եղջյուրների մասին։ Սկանդալ Սմիթը միշտ երազել է մայր ցամաքից փախչել գաղտնի կղզի, որտեղ ազատ թափառում են վայրի մի եղջյուրները։ Ինչ է պատահում, երբ առեղծվածային կերպարանքը կեսգիշերին թակում է նրա դուռը։ Սավառնենք դեպի մի եղջյուրների աշխարհ, ծանոթանանք վայրի զարմանահրաշ կենդանիների անհավատալի ունակություններին։ Երազ մատենաշարը ներկայացնում է դեռահասների ամենասիրելի եռահատով ֆենթզի առաջին մասը։ Ցանցող սյուժեով, լարված իրադարձություններով ու անկախտեսելի ավարտով Անաբել Ստեդման, Սկանդալը և մի եղջյուրի գողը, երազի գիրք։ Եվ այսպես արկածային գրականության սիրահարների համար այսօր իսկապես լավ լուր ունենք։ Նյումեգը հայերեն է թարգմանել ու հրատարակել Անաբել Ստեդմանի «Սկանդալն ու մի եղջյուրի գողը» գիրքը։ Արդեն վաճառվել է գրքի 8 միլիոն օրինակ, իսկ երբ նոր էր լույս տեսել «Սկանդալն ու մի եղջյուրի գողը», միայն առաջին շաբաթվա ընթացքում Մեծ Բրիտանիայում գիրքը գնել է 100 000 մարդ։ Մեր տաղավարում գրքի հայերեն հրատարակության առաջին ընթերցողն է Նարե Հարությունյանը, բարի առավոտ։ Բարի լույս Նարե, մենք խոսում էինք ընթացքում, թե որ տարիքային խմբի համար է նախատեսված այս գիրքը և ինչով է ձեզ գերել։ Գիրքը նախատեսված է երևի թե 13-ից 16, 17 տարեկան պատանիների համար, դեռահասների համար։ Ես շատ-շատ եմ հավանել գիրքը ու շատ եմ սպասում երկրորդ-երրորդ հատորներին, որպեսզի կարդամ հայերենով։ Գիրքը ինձ գերել է աներևակայելի լավ սյուժեով, երևի թե չի եղել էջ, որ կարդամ ձանձրանամետ էջից, ուզել եմ ավելի արագ կարդամ, որ թերթեմ հաջորդ։ Իսկ ինչպես ստացվեց, որ դուք հենց առաջին ընթերցողներից եք։ Շնորհանդեսի համար որոշեցին ընտրել երկու պատանի, որպեսզի ներկայացնեն շնորհանդեսի ժամանակ գիրքը, և ինձ և իմ ընկերոջը Արտաշեսին առաջարկեցին կարդալ, մենք մեծ սիրով համաձայնեցինք, որտեվ երկուսս էլ շատ ենք սիրում արկածային գրականություն և շատ ենք սիրում գրքեր։ Շատ լավ, ինչի մասին է գիրքը, նախ հասկանանք ով է Սկանդալը, ով է մի եղջյուրը, այստեղ ում է մարմնավորում, ում մարմնացում է, այսպես ասած, մի եղջյուրը։ Մի եղջյուրը մեր գրքի գլխավոր հերոսներն են, ես շատ եմ հավանել գիրքը նաև այն պատճառով, որ այն կոտրում է կարծրատիպը, որ մի եղջյուրները բարի, կախարդական, հեքիաթային կենդանիներ են, երևի թե շատ եք նկատել, մեր մեջ կարծրատիպ կա, որ մի եղջյուրները շատ բարի, հեքիաթային կենդանիներ են, այս դեպքում կարծրատիպը կոտրվում է։ Իսկ Սկանդալը հենց այն պատանին է 13 տարեկան, ով որ փորձելու է հեծնել կախարդական մի եղջյուրին։ Շատ լավ, գրակնադատները համարում են, որ սա Գարի Փոթերի մրցակիցն է այս գիրքը իր սյուժեով, դուք ինչ կարծիքի եք։ Ես անցյալում լինելով Հարի Փոթերի մոլի երկրպագու համաձայն չեմ տվյալ պնդման հետ, կարծում եմ նրանց համեմատելը ճիշտ չէ, ամեն մեկն էլ հաստատ կգտնի յուրովի իր ընթերցողին, որ կդառնա գրքի երկրպագու։ Բայց կարծում եք ինքը այդպիսի մեծ համբավ ձեռք կբերի, ինչպես ձեռք է բերել Հարի Փոթերը, որովհետև նույն Հարի Փոթերը, քանի որ դուք մոլի երկրպագուն եք, նույնիսկ մեծ տարիքում դեռ շարունակում են այդպես երկրպագել։ Վստահ եմ, որ այո, Սկանդալն էլ ձեռք կբերի իր երկրպագուների շատ մեծ քանակին։ Շատ լավ, Նարե, ընթերցել եք գիրքը, գիտեք ինչի մասին է, որ կետերը հիմնականում կառանձնացնեք և խորհուրդ կտաք ձեր հասակակիցներին, այն դեռահասներին, ովքեր դեռ չեն կարդացել։ Ինչպես արդեն շեշտեցի, այն կործրում է կարծրատիպը մի եղջյուրների մասին, ես մանկուց շատ եմ սիրել այդ ընդհանուր կախարդական յունիկորներին։ Հա, յունիկորներին են ժամանակ։ Հատկապես աղջիկները ինձ թվում է առանձնահատուկ սեր ունեն յունիկորների։ Հա, մուլտֆիլմներ, իրանց հեքիաթային կերպարները, գեղեցկությունը, ես շատ-շատ եմ սիրել մի եղջյուրներին, ու իմ համար իրանք բարի հեքիաթային կենդանիներ են եղել, տվյալ գիրքը կոտրում է այդ կարծրատիպը, ես շատ-շատ եմ հավանել այդ կետը գրքի մեջ։ Ինչու կոտրել մի եղջյուրի մասին կարծրատիպ, որը որ բարի էր, այս դեպքում հակառակն ենք համոզում, որ այդքան էլ
բարի չէ, չար է, հրեշ է։ Չէ, չեմ ասում կոտրել, ուղղակի շատ հետաքրքիր է այդ տեսանկյունից տեսնել այդ կենդանիներին, հետաքրքիր է ոնց է ներկայացված այդ կենդանին տվյալ գրքում, այդ եմ հավանել գրքում։ Ահա, այս սա մի կետն է, որը որ դուք նշում եք, ինչով որ հետաքրքրել է ձեզ այս գիրքը։ Ու երկրորդ գիրքը սյուժեն, երկրորդ կետը սյուժեն այնքան հետաքրքիր է, որ չես ձանձրանում իրանից ու խորասուզվում ես գրքի մեջ, ոնց որ Սկանդարի հետ հավասար այդ արկածների մեջ լինես։ Իսկ գիրքը նշեցիք, որ հեշտ է ընթերցվում։ Շատ։ Թարգմանությունը, մենք իհարկե թարգմանչել դեռ կզրուցենք, մենք զրուցելու։ Ձեր հասակակիցները առհասարակ շատ են ընթերցում։ Գիրքը նոր է, շնորհանդեսը նոր է եղել, բայց իմ ընկերների շատերը արդեն գնել են գիրքը ու սկսել են կարդալ, վստահ եմ, որ շատ արագ կգտնի իր երկրպագուներին հաստատ։ Այսօր համացանցն է հաղթում, թե գիրքը ձեզ։ Համացանցը։ Համացանցը։ Բայց իհարկե գիրքին չի կարող հասնել համացանցը ու վստահ եմ, որ ինչքան էլ որ կարծրատիպ կա իմ հասակակիցների մեջ, համացանցը ավելի է գերադասվում, քան գիրքը, դա այդպես չէ։ Ինչ է կարծում ձեր հասակակիցների մեջ, ինչպիսի գրականություն պետք է լինի, որ իրենց գրավի եւ նրանք կտրվեն նույն համացանցից եւ գիրքը վերցնեն եւ չուզենան այն կողմ դնել։ Երևի թե նման գրքեր պետք է լինեն, գեղարվեստական գրքեր։ Ես օրինակ շատ-շատ եմ սիրում գեղարվեստական գրքեր ու մեկ շնչով կարդում եմ, եթե սյուժեն շատ լավն է։ Իսկ ինչ տիպի սյուժե օրինակ, ինչ սյուժե հետաքրքրում ձեր հասակակիցներին։ Արկածային, դետեկտիվային, ես ավելի շատ դետեկտիվին եմ գնում, բայց արկածային նույնպես շատ-շատ սիրում եմ, որ խորասուզվում ես գրքի մեջ ու դժվար է լինում գրքից կտրվել։ Սա առաջին մասն է գրքի, բայց Սկանդարը եւ Եղջյուրի գողը երագրություն է, այսինքն նյու մեկը դեռ պետք է հրապարակի, հրատարակի եւ թարգմանի եւ հրատարակի։ Երկրորդ եւ երրորդ մասերը սպասում եք մյուս մասերին։ Այո, շատ-շատ եմ սպասում, գիրքը իրականում ավարտվում է այնտեղում, որ ոչ միայն թույլ է տալիս սպասել հաջորդ գրքին, այլ նաև ստիպում է քեզ սպասել հաջորդ գրքին, կարծում եմ նույնիսկ չեմ դիմանա եւ օտար լեզվով կընթերցեմ, մինչեւ որ հայերենը կթողարկեն։ Ինձ թվում է, սա նաև եւս մեկ առիթ է, երբ մինչ թարգմանվի երկրորդ եւ երրորդ հատորները եւս մեկ անգամ ընթերցես առաջինը։ Որպեսզի ճիշտ շարունակությանը գաս։ Դե ինչ նարում ենք, շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալ ենք, այո։ Ինչ խորհուրդ կտաք նաև ձեր հասակակիցներին։ Ընդհանրապես ընթերցանության հարցում։ Ընթերցանության, այո, հարցում։ Ընտրեք լավ գրքեր, որ հեշտ կարդաք ու չձանձրանաք գրքերից։ Շնորհակալություն, այո, ընթերցանությունը միշտ լավ գաղափար է, ես ասեմ, ինտերնետը դյուրին է, գիրքը մի քիչ դժվար, բայց ինֆորմացիան ավելի հարուստ, այնպես որ մի խոսափեք գրքերից այլ ընթակարակը։ Մենք զրուցում ենք Նարե Հարությունյանի հետ, նա Անաբել Ստեդվան Իսկանդարն ու Եղջյուրի գողը գրքի առաջին ընթերցողն է։ Եվ գիրքը հրատարակել է Նյու Մեգը։ Դիտենք եւս մեկ տեսանյութ, որպեսզի իմանանք, թե ինչի մասին է Սկանդարն ու Եղջյուրի գողը գիրքը։ Տեսանյութը կրկին կլինի գովազդից անմիջապես հետո։ Հարի Փոթերի արկածային գրականության զարմանալի ու առեղծվածային պատմությունների սիրահարների համար Սկանդարը կդառնա ամենասիրելի գիրքը։ Սկանդար Աննով տղայի ու Եղջյուրների մասին գրքերի շարքը դարձել է բեսսելեր աշխարհի շատ երկրներում։ Այն թարգմանվել է 46 երկրներում, վաճառվել 8 միլիոն օրինակ։ Միայն Մեծ Բրիտանիայում գիրքը լույս տեսնելու շփաթվա ընթացքում գնել է 100 000 մարդ։ Սկանդար Սմիթը միջերազել է հայտնվել գաղտնի կղզին ու դառնալ վայրի Եղջյուրների հետյալ։ Նատայինը շարունակ նախապատրաստվել է իր ջերմակունքի քնությանը։ Պատանիները մարզվելու եւ Եղջյուրների հետյալ դառնալու հնարավորություն են ստանում։ Տղան քնությունը չի անցնում, բայց առեղծվածային կերպարանքը կես գիշերին թոկում են նրա դուռն ու հայտնում։ Կղզին վտանգված, Սկանդարը պետք է օգնության հասնի։ Մոռացեք այն ամենը, ինչ գիտեք մի եղջյուրների մասին։ Այս պատմության մեջ ուրիշ մի եղջյուրներ են։ Սկանդարը դառնում է էպիկական երկնային մարտերի մասնակից։ Տեսնում է վայրի մի եղջյուրների վտանգավոր բախումներ ու ցանոթանում եղջյուրների բանակ հավաքող աներևույթ չարագործի հետ։ Զարմանահրաշ պատմություն մոգական կղզու կատաղի մի եղջյուրների ու նրանց տղայի մասին։ Անաբել Ստեդմեն, Սկանդարը եւ Եղջյուրի գողը։ Երազի գիրք։ Դե ինչ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Նյու Մեգ հրատարակչությունը ներկայացնում է նոր գիրք դեռահասների համար։
այն արկածային ֆանտաստիկ գիրք է մի եղջյուրների ու սկանդար անունով տղայի մասին։ Գրքի հեղինակը Անաբել Սթեդմանն է։ Սկանդարն ու մի եղջյուրի գողը գիրքը եռագրություն է եւ թարգմանվել է առաջին մասը։ Մեր տաղավարում է գրքի թարգմանիչ Նարե Հարությունյանը։ Բարի լույս, Նարե, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Եվ այսպես արդեն առաջին ընթերցողի հետ հասցրեցինք մի փոքր զրուցել, բայց վստահ եմ դուք ավելի հետաքրքիր ճանապարհ եք անցել, երբ թարգմանում էիք այս գիրքը եւ բնականաբար ընթերցելով։ Ինչ տպավորություններ ունեք այս գրքից։ Գիրքը իրապես ֆանտաստիկ է բոլոր առումներով ու եւ որպես ընթերցող եւ որպես թարգմանիչ շատ մեծ բավականություն եմ ստացել գրքից։ Կարդացել եմ երևի թե 2-3 օրում, երկրորդ հատորը նույնպես շատ արագ եմ ընթերցել, թարգմանելը բնականաբար ավելի երկար է տևել, բայց հետաքրքիր ու բարդ ճամփորդություն է եղել դեպի մի եղջյուրների աշխարհ։ Ինչ դժվարությունների միջով եք անցել թարգմանելիս եւ հետաքրքիր է, քանի որ դե անգլերենից եք թարգմանում, մեր լեզու շատ ավելի հարուստ է եւ ինչ փոփոխություններ են եղել այդ ընթացքում։ Նախորդ փորձից հետ համեմատելով կարող եմ վստահ ասել, որ մանկական գրականություն թարգմանելը շատ ավելի բարդ է, մինչ այդ թարգմանելում հիմնականում ինքնակենսագրական եւ մոտիվացիոն գրքեր, բայց երեխաների հետ շատ ավելի զգուշ պետք է լինել, փոքրիկ ընթերցողները շատ ավելի պահանջկոտ են, ավելի զգայուն եւ ներփանեկատ, ու այստեղ երկու հիմնական կոմպոնենտ կար իրականում։ Առաջինը պետք է լեզուն պահել շատ հստակ, ընթերնելի, առանց որևէ ավելորդությունների ու պարզ հայերենով, իսկ երկրորդ կոմպոնենտը անկեղծ լինելն էր։ Իրականում երեխաների հետ միշտ պետք է անկեղծ լինել եւ գործում եւ խոսքում։ Ինչ է ասել անկեղծ լինելը թարգմանության ժամանակ։ Հավատալ այն ամենին, ինչ որ դու անում ես նախ առաջին հերթին դու որպես թարգմանիչ, ոչինչ չկեղծել բարերի շարահյուսության ու ցանկացած դետալի մեջ, որովհետև երեխան դա զգում է, ընկալում է ու պետք է մաքսիմալ անկեղծ լինել։ Եվ երևի ոչ այդքան բարդացնել, որպեսզի ավելի հեշտ ընթերցվի այդ։ Այստեղ երևի թե տարբերությունն է թարգմանչական գործի դժվարությունն է եւ տարբերությունը դեռահասների համար գրականության։ Իդեպ տարբերվում է, դժվարացնում է թարգմանչական գործը նաև ժանրը գրքի, օրինակ արկածային գրականություն է սա, եւ արկածային գրականությունը ունի իր լեզվամտածողությունը, այստեղ պետք է թարգմանչական գործը շատ բնականաբար կարևոր եւ նուրբ արվի։ Կան տարբերություններ, թե միևնույն է դու թարգմանում ես, հասկանում ես հեղինակին, նրա լեզվամտածողությանն ու գրի ես առնում։ Տարբերություններ կան բնականաբար, որովհետև այստեղ կան մտածածին անուններ, տեղանուններ եւ մասնավորապես մի եղջյուրների անուններ, որոնց թարգմանությունը շատ բարդ էր։ Շատ հետաքրքիր ճանապարհ ենք անցել Նյումեգի թիմի հետ, օրերով նստել մտածել ենք մի եղջյուրների անուններ, բայց շատ սիրուն բաներ ենք ստացել։ Ունենք այնպիսի անուններ, ինչպես են օրինակ Շամբախտ, Սարցադար, Արծաթասայր, Բարկաբազե, այդպիսի անուններ, որոնք վստահ եմ երեխաներին կգրավեն։ Իրենք նույնպես հորինված են հայերենում, բայց շատ հաճելի աշխատանք է եղել, բայց նույնն էլ տեղանունները, քանի որ մտածածին տեղեր են ու գոյություն չունեն իրականության մեջ, կախարդական աշխարհում են, մի քանի անգամ ավելի ես մտածում թարգմանելիս։ Մենք իհարկե Նարեի հետ զրուցելիս, իդեպ առաջին թերթողը անունն էր Նարե, պատանի աչկերով այսպես ասած գրքին նայեցինք, եւ հետաքրքիր է ձեր աչկերով ինչի մասին է գիրքը։ Գիրքը ոչ միայն մի եղջյուրների, կատաղի պայքարների, կռիվների ու մարտերի մասին է, այլ ես մի շատ սիրուն բան եմ նկատել գրքում, կարծում եմ երեխաներն էլ կհասկանան դա։ Ձերքես բերում կարևոր արժեքներ։ Ընտանիք, ընկերություն, պատասխանատվություն ու ամենակարևորը հավատ սեփական ուժերի հանդեպ։ Ես կարծում եմ, որ երեխաներին շատ անհրաժեշտ է դա գիրքը ընթերցելուց հետո հաստատ իրենք իրենց մեջ կգտնեն այդ ամենը։ Ինչ հետաքրքիր է, չէ՞, տես, խոսում ենք եւ զուգահեռ անցկացնելով նախորդ մեր հյուրը Նարեն, իդեպ գրքին Հարությունյան, անընդհատ շեշտում էր, որ իր մեջ փլուզվել է այսպես ասած յունիկորնի կերպարը, մանկության, որը եղել է բարի կերպար, այստեղ ինչպես հասկանում ենք, մի եղջյուրը, այո, բոլորովին այլ կերպարով է հանդես գալիս։ Դուք նշեցիք արդեն ավելի հասուն բոլոր այդ կետերը, հասուն հայացքով, թե եւ ուսումնասիրած ամենակարևորը, որովհետեւ մարդը թարգմանել է բնականաբար ուսումնասիրությունների արդյունքում։ Ինձ հետաքրքիր է, որն է գրքի հաջողության գրավականը, ինչու դարձավ այսքան պոպուլյար։ Հետաքրքիր է, որ շատ լայն տարածում ստացա, որովհետև գրքի հեղինակն էլ բավականին երիտասարդ է, 30 տարեկան, եթե չեմ սխալվում, ու արդեն նրա 3 գիրքն էլ բեսելեր են համարվում, երրորդ գիրքը լույս տեսավ մեկ ամիս առաջ, ապրիլին,
հաջողության գաղտնիքը հենց ըստ իս իմ նշած արժեքներն էին, որ կարելի է գտնել գրքի մեջ, հա, որովհետև բացի նրանից, որ ճուժան շատ հետաքրքիր է, ինչպես նարեն նշեց, անընդհատ ինչ-որ հետաքրքիր դեպքեր են լինում, կան կախարդական արածներ գեղեցիկ անուններով, նաև ընկերներ է ձեռք բերում, ինչը շատ կարևոր է կյանքում։ 8 միլիոն օրինակ վաճառքը դա բավականին մեծ ցուցանիշ է բացառիկի համար։ Եթե չեմ սխալվում, 1 օրում Մեծ Բրիտանիայում 100,000 մեկ շաբաթվա վաճառքը դա էլ մեծ իհարկե քանակի եւ ցուցանիշի մասին է խոսում։ Նարեւ հարցրել եք արդեն կարդալ երկրորդ եւ երրորդ մասերը, ինչ թարգմանել կամ ուսումնասիրել կամ ինչ համագործակցություն է սպասվում երկրորդ եւ երրորդ հատորների շուրջ։ Երկրորդ հատորը արդեն ընթերցել եմ, սկսել եմ թարգմանական աշխատանքները։ Մի աղջյուների անուններն եմ մի քիչ մտածել, այո, պետք է բնականաբար պարոն Ավանցյանի հետ քննարկենք, հաստատենք ու սկսեմ գրել։ Այսինքն մի աղջյուները փոխվում են։ Ունենք նոր մի աղջյուրներ, այո, նոր կերպարներ են հայտնվում։ Իսկ դե երկրորդ եւ երրորդ հատորները շարունակությունն են առաջինի, թե արդեն բոլորովին այլ պատմություններ են։ Չէ, շարունակությունն են ու երկրորդ գիրքն էլ բավական հետաքրքիր տեղում է ավարտվում, այնպես որ հաստատ երրորդն էլ հետաքրքիր կլինի։ Երորդը կլինի երևի թե կուլմինացիա արդեն։ Ամենայն հավանականությամբ այո։ Շատ լավ, ի՞նչ խորհուրդ կտաք երեխաներին, պատանիներին, իսկապես ընթերցանության հետ կապված, մենք Նարեին էլ այդ հարցը տվեցինք, ի՞նչ սյուժե պետք է լինի, որ գրավի երեխաներին։ Դեռահասին այս դեպքում։ Դեռահասին, այո, որտեղ իրենց բավական դժվար է զարմացնել այսօր։ Կարծում եմ Նարեն ձեր հարցին շատ հստակ ու գեղեցիկ պատասխան տվեց, իմ խորհուրդը կլինի հետևյալը, ուղղակի մեր մի աղջյուրների նման գուզան, որ բոլորը բացանեն իրենց թևերը եւ սավառնեն։ Դե մենք էլ ենք խորհուրդ տալիս բոլորին, այո, սավառնեն, որովհետեւ դե հողին կպած ապրելը միշտ չէ, որ լավ է, մենք մեկ պետք է թռչել։ Եվ ի վերջո ընթերցանությունը ապահովում է դա, այո։ Եվ մենք զրուցում ենք Նարե Հարությունյանի հետ, նա թարգմանել է Անաբել Ստեդմանի «Սկանդալն ու մի եղջյուրի գողը» գիրքը։ Գիրքը կարող եք գնել մանկական գրքի փառատոնի ժամանակ, ներողություն, հունիսի 1-ին եւ 2-ին անգլիական այգում Նյու Մեգի տաղավարից։ Հիմա շարունակում ենք եթերը, մենք դեռ էլի հյուրեր ունենք, իդեպ երգեր ենք լսելու, սիրված երգչու բալիկների ենք հյուրընկալելու, բայց ես ամենը իհարկե հերթով։ Հիմա գովազդ դիտենք ու շարունակենք եւ հիշեցնենք իհարկե մեր գործընկերոջ մասին։